Առողջ սնունդ, առողջ ապագա, սպառողին վաղուց ծանոթ հենց այս կարգախոսով է, արտադրված է Հայաստանում 2016 ցուցահանդեսին ներկայացել Արաքս թռչնաֆաբրիկան։ Արտադրատեսակների լայն ընտրանու հետ մեկտեղ Արաքս թռչնաֆաբրիկան նաև արտադրական հետևյալ նորույթներով է ներկայացել։ Նորույթներով ներկայանում է իր կիսաֆաբրիկատների արտադրամասի նորացված, թարմացված տեսականիներով, այս պահին ծխեցված, մարինացված, ամբողջական հավեր, ջուտ, մասնատված բոլոր տեսականիներով, նպատակ ունենալով մեր սպառողին ավելի վերջնական տեսքով, այսինքն որ հաճախորդը միանգամից պատրաստի վերցնի, տաքացնի, օգտվի ու այդպես իր բարձրակ մասնակիցների, բարձրակարգ մասնակիցների կողմից պատրաստված արտադրանքներով։ Սպառողական շուկայում ընկերությունն ունի իր կայուն և ուրույն տեղը, առանձնահատկություններից և առավելություններից մեկն էլ դեպի սպառողը կամ իշահ սպառողի քաղաքականությունն է, արտադրատեսականին նորացնելու, հեշտացնելու, սպառողի քիմքին հարիր, լավագույն արտադրանքը հրամցնելու առումով, նշում է ընկերության մարքեթինգի պատասխանատուն։ Վերջինիս համոզման բացվածը նաև գնային քաղաքականությանն է վերաբերվում։ Յուրաքանչյուր գնորդի գնողունակության համար մենք արտադրանք ունենք։ Ցուցահանդեսի շրջանակում Արաքս թռչնաֆաբրիկայի տաղավարը թերևս այցելուների պակաս չունի։ Հաճելի անակնկալը հյուրասիրությունն է, հատկապես նորույթ համարվող համեղ արտադրատեսակներով։ Աղքի չէ, շատ լավ է։ Լավ է, նորմալ։ Լավ է, նորմալ։ Շատ ամեղ է։ Չէ, հավի։ Հավի բանը արտադրանքը։ Ինչպիսին էր։ Շատ լավն էր, որտեղ մենք սովորաբար հայկական արտադրությունները աղ շատ ունեն։ Չի լինում, ես սա շատ ամեղ էր, շատ լավն էր։ Արաքս թռչնաֆաբրիկայում արտադրական հզորությունը թույլ է տալիս թռչնաֆաբրիկային իրականացնել ամբողջ գործընթացը, սկսած մայրական հոտի մեկ օրական ճտի աճեցումից մինչև բրոյլերի մորթը և վաճառքը, ինչպես նաև ձվի արտադրությունը։ Սեպտեմբերի 12-ից 15-ը Մոսկվայում տեղի ունեցած սննդամթերքի և ըմպելիքների World Food Moscow 2016-25-րդ միջազգային ցուցահանդեսին իր արտադրատեսակներով ներկայացել էր նաև Արաքս թռչնաֆաբրիկան։ Մոսկովյան այս ցուցահանդեսին որպես կանոն մասնակցում են առաջատար արտադրող և մատակարար ընկերությունները։ Արաքս թռչնաֆաբրիկան ներկայացրել էր իր երկու հիմնական բրենդերը՝ Արաքս և Էկո։ Որպես հայկական շուկայի առաջատար, Արաքս թռչնաֆաբրիկան Մոսկովյան ցուցահանդեսին ներկայացրել է պաղեցրած, սառեցրած մսամթերք, ճպեր, ինչպես նաև կիսաֆաբրիկատներ։ Բացի ներքին սպառումից, այս պահին Ռուսաստանի դաշնություն արտահանելու համար մենք թույլատվություն ունենք։ Արտադրված է Հայաստանում 2016 ցուցահանդեսի շրջանակում նույնպես թռչնաֆաբրիկայի արտադրատեսակներով հետաքրքրվողների թիվը մեծ է, ըստ մարքեթինգի պատասխանատուի իշահ սպառողի ընկերության քաղաքականությունը շարունակելի է։ Ընկերության կարգախոսը նույնն է, տարիներով չի փոխվել՝ առողջ սնունդ, առողջ ապագա, լավագույնը մեր հաճախորդներին, անընդհատ նոր գործարկվող արտադրամասեր, աշխատատեղերի ավելացում, նոր կադրերի, նոր ինստիտուտ ավարտ օրինակի համար, նոր մասնագետների պրակտիկաներ ամիջապես մեր գործարանում, հա, ֆաբրիկայում անընդհատ թարմացվող մասնագետների բազա ու նոր գեղեցիկ արտադրանք։